Իդեպ, այսօր ապրիլի 2-ն է։ 2016 թվականի հենց այսօրը առավոտյան Երևանի քաղաքապետարանում պետք է բացվեր Արցախում արտադրված ապրանքների ցուցահանդեսը։ Նախորդ օրը երեկոյան արդեն նախապատրաստական աշխատանքներն ավարտվել էին, իսկ ավելի ուշ ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Արցախից ստացվեցին առաջին տեղեկություններն այն մասին, որ հակառակորդը լայնածավալ ռազմական գործողություններ է սկսել։ Ռազմական լայնածավալ գործողությունները շարունակվեցին 4 օր ու հետագայում ստացան ապրիլյան քարոզիա պատերազմ անունը։ Այսօր ապրիլյան պատերազմի զոհերի հիշատակի օրն է, հարգանք ու խոնարհում նրան ճիրիմներին։ Այսօրը նաև մեր միասնականության օրն է, մի օր, որին մասին ասում էին, թե երկիրը նորից դարձրեց հայրենիք, փարատելով այն տարիներին տարածող միտքը, թե Աստված մի արասցե, մի բան լինի, մարդ չի գնա։ Գնացին, մեկ մարդու պես, զարմացնելով օտարներին, թե պատերազմի ժամանակ բոլորը լքում են երկիրը, հայերի մոտ հակառակն է, բոլորին ձգում է պատերազմող հայրենիքը։ Այսօրը նաև դասերի ու անպատասխան մնացած հարցերի օր է, իսկ անպատասխան հարցերը միշտ էլ խորանում ու տարբեր ճյուղավորումներ են ստանում, մինչև հետախուզական տվյալների առկայության և պայմանավորված պատերազմի տարբերակ, պատերազմ, որ Ադրբեջանի ԵԱՏՄ մտնելու մասին էր և այլն։ Շատ չխորանանք այդ մեկնաբանությունների մասին, հատկապես այս օրերին շատ է խոսվում։ Այս ամենի դերական դասը մտածողության փոփոխությունն է, նախ որպես հակամարտության կողմ։ Տարածքներ խաղաղության դիմաց ֆորմատի փոխարեն հրապարակում հայտնվել է պաշտպանության նախարարի թեզը՝ նոր պատերազմ, նոր տարածքներ։ Իսկ սա նշանակում է, որ էյֆորիան, թե մենք հաղթել ենք, չպետք է հանգստացնի, թե ոչինչ, մենք կհաղթենք նաև 80-ականների զենքով։ Իսկ տղաները ընկած պետք է օրինակ դառնան իրենց անհատական կերպարներով։ Լավ մնացեք։